Յուքոմ Փակ բաժնետ իրական ընկերության գլխավոր տնօրեն Ռալֆ Ֆիլիկյանը մամուլի ասուլիս էր հրավիրել ներկայացնելու ընկերության զարգացման հնգամյա հավակնոտ ռազմավարություն ու տեսլականը։ Ռազմավարության առանցքային բաղադրիչ է դիտարկվում Հայաստանի ամբողջ տարածքում ինչպես շարժական, այնպես էլ ֆիքսված ցանցերի արդիականացումն ու ընդլայնումը։ Գործակցելով ոլորտի համաշխարհային առաջատարների հետ, Յուքոմն արդեն իսկ արդիականացրել է շարժական ցանցը, այն դարձնելով 5G-ի անցմանը պատրաստ։ Տեխնոլոգիապես առաջադեմ հեռուստատեսային նոր հարթակի եւ մի շարք այլ տեխնոլոգիական թարմացումների շնորհիվ Յուքոմը կմնա նոր արարությունների առաջնագծում։ Սկսում ենք ոնց որ հավասարը հավասարին այլ զարգացած երկրների հերաորդակության ոլորտի օպերատորների մատուցած ծառայությունների նման մենք այլ ծառայություններ մատուցել։ Յուքոմը հետևողականորեն իրագործելի է կորպորատիվ սոցիալական պատասխանատվության նախագծեր, կենտրոնանալով տեխնոլոգիական հիմք ունեցող ծրագրերի, ինչպես նաև բնապահպանական կայունության ու կանաչ հայեցակարգի խթանման վրա։ Երիկյանն անդրադարձավ նաև Յուքոմի ֆինանսական ցուցանիշին և ներկայացրեց զարգացման խոստումնալից հեռանկարը։ Ընկերության 2023 թվականի առաջին կիսամյակի կատարողականը նախորդ տարվա միևնույն ժամանակահատվածի համեմատ աճել է 5%-ով։ Յուքոմի բոլոր ընտանիքի անդամները, աշխատակազմի անդամները, այսինքն շատ լուրջ տրամադրված ենք, որ այս ռազմավարությունը տանենք մինչև վերջ, դարձնենք իրականություն։ Ռալֆ Ֆիլիկյանը շեշտեց նաև Յուքոմի աշխատակիցների կարևորության մասին և նշեց, որ ընկերությունն առաջնորդվում է համապատասխանության սկզբունքով և մշակել է վարքագծի կանոնագիրք։ Նաև հավելեց, որ վճռական են տրամադրված հակակոռուպցիոն համակարգերի ներդրման հարցում։ Քնարիկ Պետրոսյան, Վահան Գուլոյան, ժամը լրատվական։